Բարի ձեզ, ձեզ հետ է Աննա Չուդտարում, ստեղ գրել եմ, ովքեր ինձ համար հարցեր են խնդրել, որ պատասխանեմ, Աննա ջան քեզ համար, կնայեմ Կարինե ջան քեզ, Դուքիկ, Մարիամ, ճիշտ եմ ասում Դուքիկ ջան, կներես, օքեյ, Աննա ջան, առաջինը քեզ համար, նախ շնորհակալություն եմ խնդրում բոլոր գրվողներին, տարածողներին, անչափ ուրախ եմ, որ հարցեր եք գրում, կիսվենք իրար հետ կյանքի փորձից և փորձեմ օգնեմ ինչքանով հնարավոր է։ Եթե հավատում եք, ուրեմն ամեն ինչ հնարավոր է որ կատարվի։ Okay, Աննա ջան, սա քեզ համար։ Սա անձնական է։ Եթե դիտում եք, ձեզ հետ է սա կատարվի, ես տենց եմ գտնում։ Չգիտեմ թիվը, հաճախորդներին հարցնում եմ թիվը ասեք։ Ես քո համար կգուշակեմ, Աննա ջան։ Արի 5 վերցնենք։ 5։ Սա քո էներգետիկան կտա 5-րդ քարտը։ Քո հարցն էր կամուստանաս, թե ոչ։ Էներգետիկա տալիս է մեծ սիրո քարտ, ամենաբարձր սիրո քարտն է։ Ըստ երևույթին էներգետիկա այդ մեջ pure love, իրոք սերդ ես գթե, և չես սխալվում, մեկ ասում եք, թե տեսնես արդյոք սա ճշմարիտ սեր է, թե նորից ինչ-որ մի անհետետություն, բայց այո, քո մոտ դուրս է եկել ճշմարիտ մեծ սեր, որ կյանքում լինում է երևի թե մի անգամ։ Մարդկա կյանքում այդ մի անգամն է չունենում, հավատացեք։ Ուրեմն սենց։ Ուրեմն հարցեր ունեմ ստեղ գրած, նոր հարցերեն չեմ գրել դեռ գրքույկիս մեջ, բայց կուզենայի օգտվել հարցերից, դրա համար սենց թերթով։ Նայ արի տեսնենք։ Ինչ նորությունը քեզ կցնցի, ցնցող նորություն, որը կբերի կյանքի փոփոխություններին։ Հետաքրքիր է դուրս եկեմ։ Այս քարտում կարամ ասեմ, փոփոխություններ մեծ կբերի, այն որ ինչ-որ մի գաղտնիք, ասեմ, գաղտնիք չի քեզ համար։ Այս քարտով նշանակում է, որ դե քո մոտ էներգետիկան եկավ մեծ բարձր սեր, չէ։ Իսկ այս քարտը ասում է փոփոխությունները նա կբերի, որ դու կհասկանաս, գիտես ինչ, երբ որ սիրում ես իրոք ազնիվ սիրով, որ ամեն մի խոչընդոտները կհաղթարես, ներկայությամբ ցույց է տալիս, որ ինչը մեծ փոփոխությունը կբերի, որ քեզ կզարմացնի, այն որ դու կզարմանաս, որ ամեն ինչին պատրաստ ես հանուն սիրո, և ըստ երևույթին դու ինքը դրանում կզարմանաս, որ պատրաստ ես հանդուրժես ամեն ինչ և փորձես հասկանաս, ոնց որ ամեն անգամ փորձում ես հասկանաս, ու քեզ թվում է սխալվում ես, և այլն, այս քարտով ասում է, որ այո, ուշադիր եղի, որ փորձես, ուշադրություն է պետք, այն ինչ որ տեսնում ես, դա այդ չի, հասկանում ես, քեզ տպավորություններ է թողում, որ դու շատ ես ջանացել, դու ոչինչի չես ասել, միևնույն է, բայց ստեղ ասում է, որ դու այդ կհասկանաս, նրան կգաս, որ հանուն սիրո դու կփորձես նորից հասկանաս, փոխվես, մենակ հասկանալը փոխվելը չէ, միևնույն ժամանակ նվիրվելը, նվիրվես, որպեսզի փոխվես ու հասկանաս, այդ ձևով նվիրվես, այսինքն ըստ երևույթին խոչընդոտներ ա եղել կյանքումդ,
ոնց հասկանում եմ, հə리 տեսնենք քո ուզած հարցը պատասխանենք, չէ, դա թողնենք վերջինին կներես, սա այլ մյուսները։ Դրանից հետո ինչ նորություն է քեզ սպասում, ասելով, ասինքն, թեկուզ դու ինքդ քեզ հասկացել ես զգացմունքներդ, ինչքանով է եւ որոշում ես, ասենք, հասկանաս, փորձես հասկանալ, չէ, դա ինչ նորություն կտա քեզ, ինչ որ մի բան, կյանքում նոր մի բան կտա, առաջ գնացում, 8-ը, կրակի 8-ը նշանակում է առաջ գնացում, այսինքն դու կհասկանաս ըստ երևույթին ճիշտ ճանապարհ կգտնես, հասկանում ես, այստեղ աստիճաններ է, տեսնու քարտի վրա նկարած եւ 8-ը կրակի նշանակում է առաջ կգնաս սլալով, առաջ սլացում կլինի, դա կարա լինի, չէ, սա հենց անձնականի համար, Աննա ջան, դե նայում ենք ակրաս եւ նայ, 8-ը դա նշանակում է infinity, անզաման, անվերջանական, անվերջնական որոշում ես անելու, անվերջնական առաջ ես գնալու, քեզ սպասում է բարիքներ, քեզ սպասում է ուրախություն, քեզ սպասում է հաջողություններ, հաջողակ իրադարձություններ, նորություն, այդ նորությունը դրանից նորություն կանես, ինչ-որ մի նոր մի բան կքավես, որը քեզ դա կբերի, նորությունը ասելով լուր, ասելով այդ բառն, այդ իմաստն ունի այստեղ գրած ինձ մոտ, լուրը կլինի այն, որ մեծ սլացիկ առաջ գնացում կլինի, դες լուր կարնես, ինչ իրադարձություններ և ինչը կյանքը կփոխի, ինչ իրադարձություններ է սպասում, կարալիվը շազլով, կրակի թագուին, ինչ իրադարձություն, այսինքն, չգիտեմ դու, եթե այս էներգետիկային ես պատկանում, թե չէ, կրակի թագուհուն, բայց ասեմ քեզ, դու կդառնաս այդպիսին, եթե անգամ այդ բանը չունես, ասենք զոդիակի բանի մեջ չես մտնում, կրակի զոդիակի մեջ չես մտնում, տենց ասեմ, դու կդառնաս գործունյա, կրակի նման, կրակի կտոր մի խոսքով, գեղեցիկ գործունյա եւ աշխուժ, ամեն հարցում ճիշտ քայլեր, մի խոսքով գեղեցիկ, հմայիչ, խելացի, մի խոսքով ամեն ձևի դու առաջ կգնաս, այդպիսի սաբույթիա, իրադարձություններ դա է լինելու, որ քո ես մեջ փոխվելու է դա, ինչպես է կյանքդ փոխվելու, սա այդ հարցն հենց կփոխվի ամջապես այդ հարցին, որ կամստանաս թե ոչ, երկրորդ անգամ կարծեմ գրել էիր, թե դա ուրիշ մեկներ գրեն, մի խոսքով, կամստանաս թե ոչ, ուրախություն աստե դուրս եկե, նայ, ստեղ են քարտան դուրս եկե, որ, սենց ասեմ, մի անգամից ամուսնությունը չի լինելու, այսինքն ըստ երևույթին մեծ ուրախություն է սպասում, այո, հարցը հետո կբացատրեմ, այո, ամուսնանալ կամուսնանաս, թե երկրորդ անգամ ես հարցը տվել, այո, չեմ հիշում գրել եմ, թե ոչ, մի խոսքով, այո, և ասեմ քեզ ավելին, այսինքն բացի դրանից, որ այո կամուսնանաս, ուրախ ամուսնություն կլինի, այստեղ հենց այդ քարտն է դուրս եկել, որ երջանկությունը, ուրախությունը հենց անմիջապես պատճառում ձեզ կյանքը երկուսին, այստեղ կարող է, ասենք օրինական ամուսնություն չլինի, բայց միասին ապրել, մնացած ամեն բարիքները միասին կունենաք, դե ինչ Աննա ջան, հույսով եմ պատասխանեցի քո հարցին, քարտերը շատ լավ էին դուրս եկել, Կարինե ջան, գործնական քեզ կբացեմ, քեզ մոտ 2 հարցեր, քարտերը վռազում են, շտապում են, երևի առատություն է գալի, հագին քարտերը արդեն դուրս գալիս,
ինչ որ մի գործ է, դες հարցի կոմոդ Կարնե ջան, Կարնե Ափոյան, կոմոդ գործնականի մասներ եւ կամուսնանաս թե ոչ, ասեմ քեզ գործնականի լավ առատություն, լիություն է սպասում։ Ոնց հասկացա, այո, գործը կգտնես, սա գործնականը կբացեմ, սա անձնականը կբացեմ։ The Emperor գործնականի վրա։ Պատկերացրու Emperor, եթե դուրս գար անձնականի վրա, կասեի 100% ամուսնանալու ես։ Ու շատ խելացի բարձր գաղափարի տեր մարդ եմ։ Իր ասացին մի քիչ սառը չոր կոպիտ, բայց այո, որտեղը գալիս են իմպերատորներն էլ շատ սիրող եւ ջերմ են լինում։ Տեղը տեղի տղամարդ է լինելու մի խոսքով։ Ահա պատասխանեցի քո հարցերին, Կանե ջան, տեսնում ես։ Նայ, օքեյ, տեսնենք հիմա։ Հարցերս տեսնեմ, ինչ հարցեր ունեմ։ Մի քանի հարց էս թազա հարցերից վերցնեմ։ Ուրեմն սենց։ Ինչը դες կհետաքրքրի գործի համար շանսը։ Ձեզ կհետաքրքրի, գիտեք ինչը, ձեզ շանս է առաջարկվելու։ Ոնց որ վերին ուժերը ձեզ ինչ որ շանս են տալու գործի համար, գործնականի, բայց հենց դա ձեզ կհետաքրքրի։ Նայեք ասեմ, ըստ երևույթին դուք շատ լավ հասկանում եք, սա շանս է ձեզ վերին ուժերից, բայց ոնց որ ձեր սրտով չի այդքան, դրա համար էլ դուք ոնց որ նախորդ մտածում եք, եթե այդ մի գործի, ասենք տվյալ գործ ուզեն, մի րոպե, մտքերս հավաքեմ, ասենք ինչ որ մեկը ձեզ ինչ որ մի գործի, ոնց ասեմ, Դե ամեն մեկը գիտեն, չէ, ոնց որ ինչ գործի ունակություն ունենք, չէ։ Դու այստեղ ընտենց է դուք գալի, որ դու գիտես ինչ կարող ես անել, բայց մտածում ես, եթե այս ինչ գործ ինձ առաջարկեն, այո, ես կարամ անեմ, բայց կարող է ավելի լավ շանսեր ունենամ։ Դեռ չշտապեմ։ Բայց դա ձեր ուշադրությունը կգրավի, այսինքն դա ինչ է գրավել, որ այո, վատ գործ չի առաջարկված, հա։ Ինչ կիմանանք շուտով, կարտը զվիզդի, oh my god, բայց շուտով կիմանանք, որ ոնց ասեմ, դե երազանքն է կատարվելու, նայեք, գործնականիդ համար եմ բացում, և դուրս է գալի շուտով կիմանաս ինչ, որ, this is the best, որ այո, քո երազանքդ կատարվելու է, գործնականին վերաբերվող, որ կիմանաս ըստ երևույթին այն ինչ որ քո սրտովն է, կլինի, հետաքրքիր է։ Ինչ պատահարը ձեզ կուրախացնի, գումարի 3-ն է դուրս եկել, նշանակում է ինչը ձեզ կուրախացնի, ինչ դեպքը ձեզ կուրախացնի, պատահարը, այսինքն այն ինչ որ դուք սովորեք, ինչը կուրախացնի, որ ինչ որ մի բան ձեռք կբերեք, ինչ որ գիտություն ձեռք կբերեք, ինչ որ մի նոր մի բան կիմանաք, այնպես մի բան, որը ձեզ շատ կուրախացնի, այսինքն այստեղ երկու դուր է նկարած եւ անձնավորությունը ընտրում է իր ճանապարհը եւ իր ճանապարհը ինքը ավելի հստակ է գնում, բացի դրանից ինքը այստեղ ուրախությամբ նայ ձեզ հնարավորություն առաջարկում են ուրիշ մի գործ, ուրիշ մի բան, չէ, եւ դուք ոնց որ առաջի խոսում են քարտեր իրար, տեսնում ես, դու կընտրես այն, որ քեզ ձեռնտու է, այն գործը, որը ձեզ հեշտությամբ, ուրախությամբ եւ հեշտությամբ կգնաք, դուք կընտրեք այն դուռը, կընտրեք այն գործը ասելով, որը ձեզ համար է հենց պատրաստված, այսինքն որը սիրով եք անելու, հասկանում ես, գավաթներ է ձեռքում ձեռքերով, երկու գավաթ ձեռներում բռնած ինքը անցնում է այստեղ նկարը, բայց ասեմ, նշանակում է, այո, տենց, որ ձեր սիրած գործը, ինչը կուրախացնի, չէ հարցներ, ինչ դեպքը ձեզ
կուրախացնի այն դեպքը, որ ձեզ երևի շանս կտվածվի, ինչ որ մի բան իրադարձություն կլինի, որ դուք կսկսեք ուրախությամբ ձեր գործը, ձեր սիրած գործը կատարեք, անեք այդ գործը ընտրեք։ Այսինքն եւ ենթադրություն, այսինքն ամփոփենք այս երեք քարտերին, քարտը հանեմ։ Ոյ, կարտս իմի եմ։ Սա մի գործ ալինելու, որ ընտանիք եք անելու, այսինքն ամփոփելը սենց ալինում, կունենայք ձեր երազանքը կկատարվի եւ դա վերաբերում է ձեր ընտանիքին եւ ձեր ընտանիքին դա կբերի լիություն, առատություն։ Այսինքն այդ գործը, այս երևույթին կարող ասենք ընտանիքով եք հասկանում եք, բիզնես ունեք եւ ընտանիքով մասնակցում եք այդ գործի մեջ։ Ամփոփվելը դա է նշանակում, որ սա ընտանիքի գործ է լինելու։ Այս երևույթին։ Հետաքրքիր հարց եմ գրել։ Ինչը եկամուտ կունենաք, եթե դա դրան է վերաբերվում քարտը, տես հետա ինչքան ճիշտ է դասավորում։ Ինչպիսի եկամուտ, իմպերատրիցա։ Պատկերացնում եք ինչ եկամուտ կունենաք։ Այս հնարավոր է, այսպես ասեմ, եկամուտը չքնաղ է լինելու։ Ըստ երևույթին բացարձակ խոսք չունեմ ասելու, հասկանում ես, արդեն կարամ ասեմ Կարնի ջան, the best, ամենալավը, ցանկանում եմ իրականանա, ուրախ եմ քեզ համար Կարինե ջան, մի քո անձնականի համար կանեմ, ամուսնանալիս թե ինչպես, չէ, գործնականներ, Կարնի ջան, սա ամուսնանալս երկրորդ անգամ թե ոչ, կարծեմ դու էիր գրել, չէ Կարնի ջան, երկրորդ անգամ, իսկ քարտ այսօր ամբողջ օրը թարս դուրս եկավ։ Okay. Ինչ է սպասվում մոտակա ժամանակը։ Wow. Oh my god. Այո։ Ինչ է սպասվում մոտակա ժամանակը, նա ինչ է դուրս եկավ, դեսյատկը ժեզլով, սպասում է ինչ-որ մի բան քեզ վրա ես վերցնում, ինչ-որ մի հոգս է, ամբողջովին քեզ վրա ես վերցնելու, ճիշտ ասած այս քարտը, որ դուրս է գալ, իմ դուրս հեչ չի գալիս, որովհետև սխալ է, որ կինը իր վրա է վերցնում ամբողջ հոգսերը, դա պոզիտիվ վերջնաբանության չի բերում երբեք, անձնական փորձից եմ ասում, եթե ամբողջը դու քեզ վրա ես վերցնում, արդեն մյուսը նստում է ու սերիդ ոտերը կախում է, եւ թվում է թե ամբողջը դու պետք է դասավորես, դու պետք է անես, հոգսերը դու վերցնես, որ ամեն շատ լավ լինի, դա պետք է լինի հավասարաբար ամենասկզբից, եթե ամենասկզբից դու արեցիր, ոչինչը չի ստացվի, բայց քեզ մոտ դուրս եկավ նայ, հետաքրքիր հարց տվեց, ես քեզ կարամ այսքանով ամփոփեմ։ Ամբողջը քեզ վրա ես վերցնելու, բայց նայ կարտը հաջորդում է ինչ։ Կարոլ ժեզլով։ Կրակի թագավորը դուրս եկավ։ Կրակի թագավորը, այսինքն գործունյա ինքնուրույն, հասկանում ես, ամուսնանալուց թե ոչ, հաջորդը գալիս է Hierophant, ամուսնություն։ Definitely. Միլիոն տոկոս, հարու չէ, միլիոն, то есть հոգսեր ամբողջովին վերցնելու է, երկուսըդ միասին իրար վրա, այսինքն ձեր մոտ լինելու հենց կեսով կես, որտև ստեղ ուրիշ ձևի քարտուշ չեկավ, ստեղ դուրս եկավ թագավորի, կրակի թագավորը, որը ցանկանալու է վերցնել իր վրա, բայց ստեղ զույգեր են, հասկանում ես, չնայած որ գլխավոր դերում իհարկե թագավորն է, եւ այո, ըստ երևույթին այդ հոգսերը, որ դու քեզ վրա ես վերցրել, դու չես վերցնելու էլ, ու ինքը փորձելու է իր վրա վերցնել եւ ամուսնություն, այո, առաջարկության ամուսնության։ Արի հարցնան երբ կլինի քո ամուսնությունը։
Կարնի ջան, քո քարտը above and behind, տենց, հա։ Երբ ոնց որտեղ իմանանք մենք եկանք հարսանիքից։ Օ, ինչ հետաքրքիր դուրս եկավ, 10 քարտի տակ 10 դուրս եկավ։ Լավ, այս այն շուրջ տամ մի հատ քարտեր դնեմ ցած, որ բացատրեմ։ Նա ինչ հետաքրքիր քարտ դուրս եկավ, երբ ներկայությամբ բացարձակ անհայտ է, որտեղ ներկայությամբ դուք բաժանված եք, բաժանեք։ Եթե ինչ-որ մեկը կա, սա ուրեմն դու նրա հետ կրված ես, սա նոր անձնավորություն չի, ոնց հասկացա, որտեղ դուք այս քարտով բաժանված եք։ Եվ վերջի անգամ երբ որ դու ես իրան ձեռք մեկնել, ինքը հեռացել է։ Սերուկին դրա համար դու էլ քար չես անում, հա, ամբողջը քեզ վրա էիր վերցրել, դրա համար է դուրս եկավ, որ այո, տենց դուրս եկավ, նայ ասեմ, երբ բարձ չի, դրա համար հաջորդ հարցերը սխալ կլներ տայինք, բայց քանի որ արդեն հավանել էի քարտերը դրել էի, ուրեմն ինչ որ չնայած որ ասեց այո ամուսնություն կա, արի տեսնենք ոնց քարտերը գալիս ինձ առաջ գնացում, ասեցինք երբ ոնց որտեղ, չէ, ոնց առաջ գնացումով, ոնց կլինի, երբ որ ձեր ճանապարհները հատի, ստեղ այս ակերի քարտով ասում է, որ երկու ճանապարհ ունես, երկու ընտրություն ունես անելում, որ եթե ճանապարհը ճիշտ փաստորեն, տեսնես առաջի քարտը դրա համար է դուրս եկավ, որ երբ հնարավոր չլինի, ոնց կլինի, բայց ոնց կլինի, եթե դու ընտրես ճիշտ ճանապարհը, այդ ժամանակ է երբեք իմանաս, ոնց պարզապես ճանապարհից, ըստ երևույթին ճանապարհորդության կարող է գնաս, կամ ինչ-որ հրավերքի, կամ ճանապարհի հետ կապված, ինչ-որ մի տեղ գնալու, բայց դա միևնույն ժամանակ կարա լինի ընտրություն դռներ, որ դուռը կբացես կյանքումդ, հասկանում ես, եթե կտրես դու ըստ երևույթին ժամանակը երևի կգա կզգաս, որ ճանապարհ ընտրես։ Գալիսնից առաջ գնացում, ոնց հասկանում եմ, որտեղ։ Երևի հարցը սխալ եմ տվել, որտեղ չպետք է ասեի ում հետ։ Որտեղ նայ, կարող պինտագրի, գումարի թագավորն է դուրս եկել։ Տվյալ անձնավորությունը ստեղ երկու թագավոր դուրս եկավ։ Տվյալ անձնավորությունը երևի պետք է գիտեք ինչ, ավելի ոնց են ասում, աշխարհ իջնի, հա, երկնքից ամպոտավոտերը, մի քիչ ներքև իջնի, աշխարհ կա, այսինքն հասկանա ճիշտն ու սխալը, ըստ երևույթին ընդհանրապես կրակի թագավորները շատ տաքարյուն են, նույն ձևի կրակի թագույները, տաքարյուն են, րոպետա կարող է բռնվեն եւ սխալ բռնկվեն եւ սխալ որոշում կայացնեն, եղքի ճանճամտ է, սխալ որոշում կայացնեն, ոնց հասկանում եմ, այստեղ տղամարդը, քո ընտրյալը, ասերույթին քո անցյալից է, քարտերի բնորոշնով, նեջան, ասեմ, կնստի և կմտածի, հասկանում ես, ճիշտ քայլերի կգա, ճիշտ որոշման, ըստ երևույթին, ու դեպի քեզ է գալի, հասկանում ես, քարտերը հակառակ դուրս չեկավ, եթե այս կողմի վրա լինեն, կասեի հա ինքը հեռանում է դեպի քեզ, բայց ինքը նայում է դեպի ակերին, ասեցին դեպի այս քարտի մոտ, ակերի մոտ, այսինքն ճանապարհին է, դու հնարավոր է եւ մոտակա ժամանակս իրանից լուր առնես։ Այդ տեսնեմ ինչով սիրտդ կհանգստանա։ Արվի քարտն դուրս եկե։ Վау։ Պատկերացնես ինչ քարտ դուրս եկավ, ինչով սիրտդ կհանգստանա։ Երջանկություն։ Երջանկություն եւ երջանկություն ամեն հարցով, ամեն կյանքի ամեն հարցերով ուրախություն, սիրտդ ինչով կհանգստանա, դու կունենաս ամեն ինչ։
Մի խոսքով, ինչ որ մտքով տանցնում է, հիմի նպատակ կարած պահես պատկերացրում։ Ուրախ եմ, եթե հավանեցիր Կանի ջան, ուժ ձև սա հնարավոր չէր, սա եթե կարտը նայր, չիմանայր, սովորած շլներ կամ մյուսը, ուժ ձև չէիր կարա բացատրեիր։ Հետաքրքիր դուրս եկավ։ Շնորհավոր եմ Կանե ջան, չմոռանաս կանչես հրավիրես հարսանիքիդ։ Մեծ ուրախություն կգամ։ Դուխիկի համար, չգիտեմ անունը ճիշտ ոնց է։ Մի խոսքով, կարիերա է ուզի դուխիկը, հեսա նայեմ։ Կարիերա։ Դե ինչ։ Ինչ է սպասում մոտակա ժամանակը։ Justice, կարելևը կինտա, oh my god, ինչ բարձր քարտեր են դուրս գալիս, վա, 6 հատ քարտ, նայ, կարիերայում այսպիսի մի առաջ գնացում է, ինչ որ մի հարցով ճշմարիտ որոշում է լինելու justice, այսինքն այն ինչ որ դու արժանի ես, այն ինչ որ դու կարող ես անես, այդ հարցով դու կներեք, առաջ գնացում ունես ուղիղ ջան, եւ դուրս եկե դեպի դա նայում կարալիվը պինտակլի, այսինքն մանետը թագուհու գումարի նշանակում է, որ քեզ ինչ որ մի կին է օգնելու գումարով, ինչ որ մի հարցով, դա կարա լինի, այո, ֆինանսական ինչ որ օգնություն, ասենք երևի ինչ որ մի բան եք ուզում ուզում ես ձեռք բերես եւ քեզ գումարը պակասում, ասել այդպես մի կին կօգնի քեզ։ Հետո դուրս եկե երազանքների քարտը, մոտակա ժամանակը, սպասում է քո երազանքներից մեկը կատարվելու, կարող է 7 երազանքներ կատարվելու, ամբողջ քո երազանքներն են, բայց եթե ասացի մեկը կատարվելու, ուրեմն 100% մեկը կատարվելու է։ Հետո դուրս եկե 3 մանետների, այսինքն սովորես, ինչ որ մի բան, նայ, երազանքներ կատարվելու է, բայց միևնույն ժամանակ քեզ հնարավորություն է տալու տվացվելու, որ տրվելու, չգիտեմ ճիշտ եմ ասում թե չէ, որ ինչ որ մի բան է սովորել, նոր մի բան կսովորես կյանքում, ըստ երևույթին այդ երազանքը որ կկատարվի, հասկանում ես, կարող այդ հնարավորությունը, որ ունենաս բիզնես տնես կամ մյուսը, չէ, եւ երազանքը դրանով կատարվելու է, դու դաս կառնես կյանքից, որ դա քեզ դաս է կլինի, այդպես ասեմ, ոնց ասեմ, կգնահատես, հասկանում ես, կգնահատես սիտուացիան, կգնահատես այն մարդկանց, ով քեզ օգնում են, այն անձնավորությունը, ով որ քեզ կօգնի, եւ դա քեզ ոնց որ դաս կլինի, ըստ երևույթին դու չես հավատացի, հասկանում ես, իլյուզիաների մեջ ես եղել, որ ինչ որ մեկը կկարող է եւ քեզ օգնի, չէ, ոչ մեկ չի սպասում դրան, որ անկեղծորեն մեկը կօգնի, եւ այդ ինչ է սպասում, 7, հա, ժեսլով, պայքար, ինչ որ մի բանի համար պայքարելու ես, հետո նայ, պայքարը գնալով page of wands, գալիս է հաջորդում ավելի բարձր քարտ, դա նշանակում է, ինչի համար պայքարելու ես, նպատակներից հասնելու ես, ոչ շատ արագ, բայց տեսնելու ես արդյունքը, որ գնալով բարձրանում է, քո նպատակներդ կատարվում են, քո ջանքերդ արդյունք ունեն, արդյունաբեր են, կարիերան, դա քո կարիերան դուխիկ ջան, հուսով եմ գոհես, ինձ թվում է վատ քարտեր դուրս չեկան, լավն են և վատը չեն հաստատ, հիմա Մարիամի համար բացեմ կարտերը,
շահում են այս քարտերը։ Սրանք է կհանում։ Մարիամ ջան, քեզ համար ինչ է սպասվում, ինչ կա, ինչ է սպասվում, ինչ կլինի, սրանք են, совет, что будет от высших сил, какой подарок. Ինչ կա, ներկայությամբ փակված ես, ներկայությամբ նեղացած ես ինչ-որ մեկից, ներկայությամբ ըստ երևույթին judgment, փակվել ես, նեղացել ես, վիրավորվել ես ըստ երևույթին և judgment, դու ես ինչ-որ վերին ուժերը տվել են, բաժանում, ներկայությամբ դա է քեզ մոտ։ Քարտեր կուզես ցույց տամ, տես։ Չգիտեմ քարտեր ինչքանով եք հասկանում, բայց գեղեցիկ քարտեր են, շատ սիրուն քարտեր են։ Ես իմիջալյուցեն սովորեցի քարտերը տարոլոգներից, ռուս տարոլոգներից սովորեցի։ Դա ինչ-որ կա ներկայությամբ, ինչ է սպասվում, նայ, ուժի քարտը, ինչ է սպասվում, քեզ ուժ է գալու, վերին ուժերից, ամեն ինչ-որ մենք անում ենք դա վերին ուժերի ուղարկածն է, իրանց վերին ուժերի տվածն է, վերին ուժերն են մեզ դրդում, հավատացեք, ամեն սխալ, ամեն ճիշտ, սա ձեզ ուժական վերին ուժերից, այսինքն, ըստ երևույթին որ պայքարեք թուրով թագավորին, հետո մոտակա ժամանակը սպասվում է մի տղամարդ, որը թուրով թագավորը այն տղամարդն է, որ կտրուկ որոշումներ անում, խելացի որոշումներ անում, դե թագավորը նախ եւ առաջ, այսինքն խելացի, կիրթ, պայման չի կրթված, կիրթ, եւ մի քիչ խիստ, ասեմ, մի քիչ սառը, տենց անձնավորություն, մի 100 միլիոն անգամ, մի միլիոն ծիլիոն անգամ կմտածի, կչափի, նոր կկտրի և աշխարհի քարտը, այսինքն, ըստ երևույթին, ձեզ ուժ է տվածվելու, որ դիմադրեք այն անձնավորությունը, որը շատ խելացի է, շատ ճկուն ու խելացի սուր սրամիտ է, դիմադրեք այդ սուր խոսակցություններին ըստ երևույթին և գաք խաղաղության, նայ, քարտը խաղաղության քարտը, ապագան, առաջ գնացում, կրակի ասպետ, առաջ գնացում, այն ինչ-որ ձեզ կգայթակղի և դուք առաջ կգնաք, ինչ-որ մի բանը ձեզ motivate կանի, motivation, մոտիվացիա, երևի հայերեն չէ, տենց, մի խոսքով առաջ գնացում է սպասում, որովհետև ուժ եք ձեռք բերելու, հասկանում եք, հավատք եք ձեռք բերելու։ Wow, Wheel of Fortune, oh my god, էլ ինչ մոտիվացիա, չէ դրանից հետո, այսինքն ձեր բախտը ղեկը պտտվելու է, նայեք, ձեր ապագայում սպասում է չքնաղ, Wheel of Fortune, այսինքն բախտի ղեկն է ձեզ մոտ գալու, ձեր ձեռքը լինելու, ոնց ուզեք մեզ կպտտացնենք, այն ինչ է գալու, հանդիպում, անսպասելի հանդիպումը հենց բախտի ղեկի հետո դուրս եկավ, անմիջապես հետո, ասում են շատ կարևոր է ոչ թե ինչ-որ բախտի ղեկից առաջ է դա, այլ ինչ-որ դրանից հետո է քարտը դուրս գալի, այլ ինչ-որ կբերի բախտը կպտտվի և ինչ կբերի ձեզ 5 մանետի, այսինքն Պյորկը պինտակլի դա գումարի 5-ը դա հանդիպումն է և անսպասելի հանդիպում, ըստ երևույթին ձեզ մոտ անսպասելի հանդիպում է լինելու, որտեղ դա ձեր բախտն է, պատահական չէ, անսպասելի ավելի շուտ, պատահական դի կարամի մի անձորդ լինի, չխապնվեք, մի խոսքով, վերին ուժերից խորհուրդը ձեզ համար, Էրֆան,
ինչ խորհուրդ պատկերացնում եք, վերին ուժերը ձեր կողքին են։ Խորհուրդ կարամ ասեմ, ինչ որ անեք ճիշտ եք անելու։ Ոնց որ որոշեք ճիշտ լինելու, որտեղ վերին ուժերը ձեր կողքին են լինելու եւ նրանք կօգնեն ձեզ գնալ դժվար եւ հեշտ ճանապարհ գտնեք։ Ամեն դժվարության մեջ է, մի խոսքով սխալ ասացի, եւ դժվարությունով կանցնեք եւ կգնաք ձեր ուրախ կյանքին, ճանապարհին, երջանկության, բլա բլա բլա, խառնեցի արդեն, մի խոսքով։ Այ, ասենք խոսանք մի քիչ ծիծաղանք, չէ՞։ Հաջորդը, վերին ուժերը ինչ նվեր կտան ձեզ համար, երկու նվեր են պատրաստել։ Վաու։ Տրոյկա չաշ, ուրախություն։ Սա անձնական ուրախություն է, սա պարտադիր չի հանդիպում լինի։ Չնայած որ այստեղ այո, հենց հանդիպան կարա լինի եւ զույգերի մեջ հանդիպման ուրախության քարտն է, բայց սա միևնույն ժամանակ ձեր հոգին է երգելու, ձեր հոգին, ձեր սիրտն է երգելու, այսինքն այն նվերն եք ստանալու, որ ձեր հոգին այնքան է ուրախանալու, որ երգելու եք։ Երկրորդ սյուրպրիզը նվերը ինչ կլինի, my god, իմպերատրիցը։ Պատկերացնում եք ինչ սյուրպրիզ նվեր եք ստանալու, այսինքն սա կարա լինի, եթե ամուսնանալ եք ուզում, Մարիամ ջան, եթե դու ուզում ես ամուսնանաս, ուրեմն 100% ամուսնանալու ես, որովհետև քեզ ուրախություն է սպասում, Աստված քո կողքին է, պատկերացրու։ Thank you ասա եւ անպայման thank you ասա ասուն եւ շնորհակալություն խնդրի եւ մոնվարի։ Ուրեմն լինելու է որտեղ անպայման ինքը քո կողքին է։ Հենց այս րոպեին է կարող ես դա անել։ Երեքը գավաթի նորից քո նվերն է, այսինքն ուրախություն է լինելու, սիրտդ ուրախանալու է, երգելու ես, անձնական ուրախություն է ստանալու, երրորդ նվերը, որովհետև ամուսնություն է քեզ առաջարկություն լինելու։ Սա սյուրպրիզ է լինելու։ Այս երևույթին ինչ որ մեկը առաջարկելու ամուսնություն, ումից որ չեք սպասում, որ կյանքում ձեր մտքով չի անցնում, որ դա այդ անձնավորությունը կարող է առաջարկի ձեզ ամուսնություն։ Դե ինչ, հետաքրքիր շատ դուրս եկավ, շատ, բեմ ցույցտամ վերջի քարտերը ձեր, ինչ է սպասում, այդ քարտերը ամենակարևորն են, տեսնում եք բախտի ղեկն է, սա ձգողական ուժն է, որ ձգտում եք դուք բարձունքի առաջ գնացումի եւ բախտի ղեկն է, անսպասելի հանդիպումն է, իմպերատրիցան, այսինքն բայց սա երազանքների քարտերի հետ էր, որ կկատարվեն։ Amen, վերին ուժերը ձեր պատկերացնում եք, ձեզ ինչ կտան, ձեզ կտան վերին ուժերը ձեզ կտան ուրախություն, անձնական եւ սյուրպրիզ նվերը, ոնց որ ես ասեցի, լինելու է իմպերատրիցա։ Դե ինչ, շնորհակալություն խնդրում նորից բոլոր գրողներին, տարածողներին, կոմենտ անողներին, ցանկանում եմ ուրախ ուրբաթ շաբաթ կիրակի հաջողություն։